Ինչ բարև ձեզ հարգելի բարեկամներ, բարի գալուստ ապդեյթ լրատվական, ես Ռաֆայել Մնացականյանն եմ եւ առաջարկում եմ միասին հարմացնել օրվա լրահոսը։ Եվ այսպես, այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը այց է կատարել Շիրակի մարզ։ Երևանի 4-5-րդ դարերի տաճարում իրականացվում են ամրակայման աշխատանքները։ Վարչապետը տեղում ծանոթացել է տարվող աշխատանքներին եւ որոշ հրահանգներ է տվել։ Օրինակ տաճարի մասին կարելի ձայնային ինֆորմացիա։ Եվ ասենք, եթե ենթադրենք, ուզում ենք բան էլեկտրոնային գիդը լինի, զբոսավարը լինի, ու փակցված պուճուրսյունների վրա կամ մի QR կոդով համարները դրած, մարդ ականջակալներ դրած գա, պտտվի եւ իրան անհրաժեշտ ամբողջ ինֆորմացիան կարողանա։ Մենք այստեղ փաստորեն առաջին անգամ իրականացրել ենք բավականին հետաքրքիր մեթոդաբանությամբ ամրակայման աշխատանքներ, ամբողջությամբ պատերը ներարկվել են Իտալիայից ներմուծված հատուկ կրով, որ մենք այս տարի ներմուծեցինք, եւ այդ աշխատանքների ընթացքում նաեւ մասնակից են եղել իտալացի մասնագետները, այստեղ աշխատել են ֆրանսիացի մասնագետները։ Այնուհետև վարչապետը հանդիպում է ունեցել ԱՆԻՊ-ի զայ բնակիչների հետ եւ լսել է նրանց ուզող մի շարք խնդիրներ։ Հիմա տենց հարց չկա, որ դուք բարձրացնեք, ես ասեմ, չէ, չենք լուծի, եթե հարցը սեսիոն ես գնացի։ Ինչ հարցել բարձրացնեք, պետք է ասեմ, իհարկե մեր ուրակարգումա, իհարկե կլուծենք եւ դա իրականության մեջ է այդպես։ Բայց խնդիրն է նա, ես ուզում եմ հիմնական բանը, որ ես ուզում եմ, որ մենք ընկալենք, որ դա պետքա լինի բոլորիս համատեղ աշխատանքի արդյունք։ Ես իմ գործը պետք է փորձեմ մաքսիմալ լավ անեմ։ Դուք պետքա փորձեք այս հնարավորությունից ստեղծել ձեր ընտանիքի համար առաջին հերթին եկամուտ, ձեր համայնքի համար երկրորդ հերթին եկամուտ եւ ձեր պետության համար երրորդ հերթին եկամուտ, կամ էլ այդ կախված որ կողմից նայես, այսինքն առաջին, երկրորդ, բայց առաջին հերթին իհարկե ձեր ընտանիքի համար, բայց նաեւ պետք է հաշվի առնեք, որ ի՞նչ ճանապարհը ձեր ընտանիքի համար է, դպրոց է կառուցվում ձեր ընտանիքի համար է, այսա ջրագծի հարց կլուծվի ձեր ընտանիքի համար է։ Ես ուզում եմ, շատ կարևոր է, որ այդ խոսակցության փիլիսոփայությունը հասկանանք, ոնց է այս մեխանիզմը աշխատելու եւ ոնց է բարձրացված հարցը դառնալու լուծում։ Ջրի հետ կապված ես իմ մարզային այցերը ինձ ստիպեցին, որ ես կառավարության մեր գործընկերները տարձանագրենք, որ այսօր հանրապետության թիվ մեկ խնդիրը, որի տնտեսական, որի վրա առաջկա մենք պետքա կենտրոնանանք, ջրի խնդիրն է, խմելու եւ ոռոգման։ Այսօր ես գործնական չեմ չափազանցնի, եթե ասեմ, համայնք չկա համարյա հանրապետությունում, որ ջրի խնդիրը լուծված լինի, տենց համայնք չկա, եւ հետեւաբար մենք պետքա շատ կենտրոնանանք ջրի խնդիրների լուծման վրա։ Շիրակի մարզ կատարած այցի շրջանակներում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հետևել է մարզում իրականացված ճանապարհների հիմնարարողման աշխատանքներին։ H75 M9 Իսահակյան Գյումրի M7 հանրապետական նշանակության ավտոճանապարհի հատվածների հիմնարարողման աշխատանքները ավարտվել են։ Ծրագրի արժեքը շուրջ 3 միլիարդ 385 միլիոն դրամ է, որից 2 միլիարդ 960 միլիոն դրամի աշխատանքները իրականացվել են Շիրակի, մյուս հատվածինը՝ Արագածոտնի մարզում։ Միջոցները հատկացվել է կառավարության կողմից։ 2018 թվականից ի վեր Շիրակի մարզում իրականացվել է 230 կիլոմետր ճանապարհի շինարարական աշխատանք, առանց հաշվի առնելու ներհամայնքային ճանապարհները։ 230 կիլոմետր ճանապարհ Շիրակի մարզում 2018 թվականից, 230 կիլոմետր ճանապարհ, սա քաղաքների ներսի ճանապարհներ չհաշված, այսինքն ինչ որ բնակավայրի ներսի ճանապարհը չհաշված, դեռ ոնց է լինի 50-60 կիլոմետր, եթե ոչ առաջ, եթե ոչ առաջ։ Եվ շարունակելով թեման, աշխատանքային այցը Շիրակում շարունակելով վարչապետը կարճ զրույցներ է ունեցել նաև Գետ գյուղի բնակիչների հետ։ Մեր հիմնական խնդիրներից է հազարավոր հարցը։ Դուք որ խոսորացված ունեք։ Ախուրյանը, Ախուրյանը մեջ։ Մենք մարս մեկը այդ հարցում ավանդականաց օգնել է։ Մենք ծրագրեր կան, ասած, երազգավոր Արջանյան ծրագիրը, մագիստրալը, այս հարցում հետ է բազի հարցը։ Ես հաջորդ տարի եմ ասում։ Հաջորդ տարի մագիստրալը անցնում։ Չէ, դա նշանակում է երբ մարտի։ Մենք 26 թվականին ներսին փակվում ենք։ Նաև
Մենք ծրագիր ունենք։ Մենք գազը, մեկը ոռոգման ջուր։ Եվ նաև մանկապարտեզ։ Եվ մանկապարտեզ։ Եվ մանկապարտեզ։ Ուրեմն գազ, ոռոգման ջուր, մանկապարտեզ պայմանավորվել։ Պարոն վարչապետ, հեղափոխության շարժման սկզբից գետքը միշտ ձեզ հետ է եղել։ Այդ ժամանակաշրջանում, երբ որ դուք վարչապետ չեք, Սամվել Հարությունյանը ձեզ է նկարել։ Եվ այդ նկարը ես ուզում եմ փոխանցել ձեզ։ Եվ կրկին Շիրակի մարզի մասին։ Շիրակում արդիականացվում են ջրամատակարարման համակարգերը 11.5 միլիոն եվրո ընդհանուր բյուջեով։ Կենարար հեղուկը առանց գրաֆիկի կհասնի Ախուրյան։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի այս ծրագրով շահագործման ծախսերը նվազում են, կորուստները կրճատվում։ Ոսկե հասկի ծրակներից վաղուց ջուրն այսպես առատ ու մաքուր չի հոսել։ Ամիսների աշխատանքից հետո շինարարն է առաջինը փորձում։ Ջրամատակարարման համակարգի արդիականացման աշխատանքները մոտենում են ավարտին։ Հասել են դիտահորերում ջրաչափերի տեղադրմանը, շուտով ամբողջ գյուղը 24 ժամ ջուր կունենա։ Ցանցը շատ հին է եղել եւ մտարներն էին շատ հաջախագի եւ ջրի կորուստը եւ ջրի վորակը ըստ ծրագրի շրջանակներում նոր դիտահորեր են տեղադրվել, նոր ջրաչափեր, ամբողջությամբ ցանցը արդիականացվել է։ Հայաստանի համայնքների ջրամատակարարման եւ ջրահեռացման ծրագրով ամբողջությամբ նորացվել է Ախուրյան համայնքի 12 գյուղի խմելու ջրի ցանցը։ Հինը խորհրդային տարիներին էին կառուցել ու երբևէ չէր փոխվել։ Ոսկե հասկում այս տարիների ընթացքում ոչ միայն խողովակաշարներ քայքայվել, այլև գյուղներ ընդլայնվել ու հին համակարգով հնարավոր չէր բոլորին հավասարաչափ ջուր տալ։ Խնդիրն ավելի էր սրվում բարձրադիր հատվածներում։ Տրուբեկը հին էին, երկաթից տրուբեկ էին, շուշուտ կտրակեին։ Ժանգաջուր կգար։ Բաբշի ահավոր վիճակ։ Ջուրը դաժե պայեր երածրել են։ Անցել է մի ժամանակ, նստված կտրվել է ցածն ու խմելու։ Ջրամատակարարման ցանցը նորացվում է նաև Գյումրի քաղաքի որոշ թաղամասերում։ Այս հասցեում գործն արդեն ավարտել են։ Անցել են բակի բարեկարգմանն ու ասֆալտապատմանը։ Վաղուց նորմալ ջրամատակարարման մասին մոռացած բազմաբնակարաններն էլ վերջապես մաքուր ու անվտանգ ջուր կունենան։ Ծրագրում ընդգրկված է Գյումրիի ու Ախուրյան համայնքի 26000 շահառու։ Համայնքային ջրամատակարարման ջրահեռացման ենթակառուցվածքների վերակազմման ծրագրով Շիրակի մարզում նախատեսած է իրականացնի 11.5 միլիոն եվրոյի աշխատանքներ։ Հիմնական նպատակը ծրագրի ապահովել շահառուների շուրջօրյա 24 ժամյա որակյալ ջրամատակարարում, նվազագույնի հասնել ջրի կորուստները, ինչպես նաև կրճատել շահագործման և պահպանման ծախսերը։ Ծրագրով վերականգնվող 11 ջրամբարից մեկը Մայիսյան գյուղում է, ամբողջ խողովակաշարը փոխվում է։ Հներն արդեն ապամոնտաժել են, դժվար է պատկերացնել, որ տարիներ շարունակ Գյումրիի որոշ թաղամասեր խմելու ջուր է հասել այս խողովակներով։ Առնվազն 50 տարվա խողովակներ են եւ բարոյապես եւ ֆիզիկապես մաշված էին, փականները ընդհանրապես չէին կառավարվում։ 10000 կուբանոց ջրամբար գոյություն ունի Մայիսյանում։ Ծրագրով նախատեսված է Մայիսյան ջրամբարի հին խողովակաշարի եւ փականների ապամոնտաժում եւ նորի տեղադրում։ Շիրակի մարզում շինաշխատանքները մեկնարկել են 2021-ին, այս տարի կավարտեն։ Վերակառուցել են նաև կոյուղագծեր, բաշխիչ ցանցեր, ջրատարներ, տեղադրել անհատական ջրաչափերի հանգույցներ, ընդհանուր առմամբ վերակառուցման վարկերի, եվրոպական ներդրումային բանկերի եւ եվրամիության համաֆինանսավորմամբ իրականացվող ծրագրի շահառուների թիվը հասնում է 75000-ի, արժեքը ավելի քան 70 միլիոն եվրո է։ Պետական բյուջեից ծրագրին հատկացվել է մոտ 12 միլիոն եվրո։ Այս պահին օրվա ամենակարևոր լրահոսի մասին, ինչպես գիտեք, Ստամբուլում մեկնարկել է 3 գումարած 3 ձևաչափով քննարկումը։ Ստամբուլում Արարատ Միրզոյանի մասնակցությամբ մեկնարկել է 3 գումարած 3 տարածաշրջանային խորհրդակցության հարթակի արդեն 3-րդ հանդիպումը։ Հանդիպանը մասնակցում են Ադրբեջանի, Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի արտգործնախարարները։ Վրաստանը հերթական անգամ մերժում է մասնակցության հրավերը։ Հայաստանը մեծ նշանակություն է տալիս տարածաշրջանային խորհրդակցությունների և հաղորդակցությունների ուղիների բացմանը, շփումներին, շարունակական և անկեղծ երկխոսությունը, մարդկանց միջև շփումների խթանումը, առևտրային և տնտեսական կապերի վերականգնումը, ինչպես նաև տարածաշրջանային նախաձեռնությունների և ծրագրերի ներառական ապահովման կարևոր նախադրյալները ևս մեր առաջնահերթություններն են։
Մենք խորապես հավատացած ենք, որ այս նպատակին հասնելու համար բոլոր տարածաշրջանային դերակատարների պատասխանատու մոտեցումներն ու կառուցողական ջանքերը միաժամանակ մեծապես կնպաստեն տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատմանը, նշել է արտգործնախարար Միրզոյանը։ Եվ շարունակելով թեման, Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը կարծիք է հայտնել, որ Հայաստանի հետ պատմական և ֆորմալ խաղաղությունը իսկապես ճանապարհ կհարթի տարածաշրջանում կայունության, բարգավաճման և զարգացման համար։ Ֆիդանը ասել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանային համագործակցության հարթակի 3+3 ձևաչափով երրորդ նիստին ուշադրության կենտրոնում կլինեն ոչ միայն Հայաստան-Ադրբեջան կարգավորման հարցերը, այլև ամբողջ Կովկասյան տարածաշրջանը։ Իսկ ահա Ադրբեջանը և տարածաշրջանի երկրները մշակել են անվտանգության, տնտեսության, առևտրի, էներգետիկայի, տրանսպորտի, կապի և շրջակա միջավայրի ոլորտներում ընդհանուր մարտահրավերների կանխարգելման հայեցակ կարգ, կայուն խաղաղություն ապահովելու տարածաշրջանում այնպիսի կրիտիկական պահին, ինչպիսին հետ կոնֆլիկտային այս ժամանակաշրջանն է։ Կարևոր է, որ սահմանադրական փոփոխություններով վերացվեն նախկին հակամարտության հետևանքները, իր ելույթում նշել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Փոխվարչապետ Մեյր Գրիգորյանը մասնակցել է Եվրասիական տնտեսական համաժողովի խորհրդի նիստին Մոսկվայում։ Եվրասիական տնտեսական համաժողովի խորհրդի հերթական նիստներ ընդհանում, իդեպ փոխվարչապետ Մեյր Գրիգորյանը նախագահում էր այդ նիստը։ Նիստի օրակարգում ընդգրկված է եղել շուրջ 5 տասնյակ հարց։ Դեպի արևմուտք, թե Կրեմլ, Վրաստանը ընտրության, ես կասեի բարդ ընտրության շեմին է, հոկտեմբերի 26-ին Վրաստանում խորհրդարանական ընտրություններ են, որոնք անցնելու են երկրում աճող Ռուսաստանի ազդեցության ֆոնին։ Վրաստանը կանգնած է շատ կարևոր ընտրության շեմին, շարունակել ճանապարհը դեպի արևմուտք, մասնավորապես Եվրոպա, թե շրջվել դեպի Մոսկվա։ Թեման շարունակում են Ամերիկայի Ձայնի մեր գործընկերները։ Վրաստանի մասը համարվող հարավային Օսիան և Աբխազիան 1992 թվականից շարունակում են գտնվել ռուսական փաստացի օկուպացիայի ներքո, երբ ակնհայտորեն Կրեմլի աջակցության վրա հարած արյունալի հակամարտությունների հետևանքով շրջանները անջատվեցին Վրաստանից։ Միացյալ Նահանգներն աշրջանները ճանաչում է Վրաստանի անկախտելի մաս։ Մի քանի օրից Վրաստանում պատրաստվում են քվեարկության և իշխող վրացական երազանք կուսակցությունը խոստացել է համաձայնության հասնել անջատողականների հետ։ Մի օր մեր երեխաների հետ միասին կարող ենք ապրել միասին, երջանիկ, միավորված և զարգացած Վրաստանում։ 1990-ական թվականներից հետո Թբիլիսին բախվեց ևս մեկ պատերազմի, երբ 2008 թվականին ռուսական ուժերը ներխուժեցին Վրաստան, պաշտոնապես ճանաչելով ինքնահռչակ Հարավային Օսիայի և Աբխազիայի անկախությունները։ Ռուսական զորքերը երբեք չեն լքել անջատողական այդ շրջանները։ Վրացական երազանքի հիմնադիր միլիարդատեր Բիդզինա Իվանիշվիլին վերջերս առաջարկեց, որ Վրաստանը ներողություն խնդրի Աբխազիայում և Հարավային Օսիայում իր գործողությունների համար, ինչը առաջացրեց հանրային մեծ դժգոհություն։ Դիտորդների համար ակնհայտ է, վրացական երազանքը մերձենում է Մոսկվայի հետ։ Սակայն այս պարագայում նրանք Ռուսաստանից դրական արձագանք չստացան, Մոսկվան հայտարարեց, թե Աբխազիան և Հարավային Օսիան անկախ պետություններ են և Վրաստանի հետ վերամիավորումը հնարավոր չէ։ Նորություն չէ, որ Մոսկվան տակավին ազդեցություն ունի վրաց հասարակության շրջանում և խորհրդային անցյալը ուսումնասիրող լաբորատորիայի ներկայացուցիչ Գեորգի Կանդելակին նշում է, թե վրացական երազանք կուսակցությունը Մոսկվայի աջակցությամբ փորձում է, օրինակ, Վերստին դրական լույսի ներքո ներկայացնել խորհրդային բռնապետ Իոսիֆ Ստալինին։ Բազմաթիվ հարցումների համաձայն Ստալինի ճանաչելիությունը Վրաստանում աճում է և զուգահեռաբար տարածվող խոսույթը արևմտյան քաղաքակրթությունը ներկայացնում է որպես սպառնալիք, օրինակ, իբր փորձ է արվում բոլորից գեյ դարձնել, մինչդեռ ռուսական աշխարհը ներկայացվում է որպես մեր հոգիների փրկիչ, այս ամենում Ստալինը որպես վրացական հայրենասիրության խորհրդանիշ կարևոր դեր ունի։ Գալիք ընտրությունները դիտվում են որպես հանրաքվե, թե որ ուղղությամբ է շարժվելու Վրաստանը, արևմուտք թե Ռուսաստան։ Այս ամենի ֆոնին արևմտյան երկրներն ու կառույցները շարունակում են հրապարակայնացնել իրենց մտահոգությունները Վրաստանում զարգացող իրավիճակի վերաբերյալ։ Եվրամիությունը սառացրել է հետագա ինտեգրացիայի հարցում Թբիլիսիի հետ բանակցությունները, ընդգծելով երկրում ժողովրդավարության հետընթացը։ Բրյուսելը մեղադրում է վրացական երազանքին խորհրդային անցյալի նկատմամբ կարոտախտ առաջացնելու և նման կերպ դեպի Ռուսաստան ճանապարհ հարթելու մեջ։
իսկ այս շենքը մի ժամանակ խորհրդային գաղտնի ոստիկանությանն էր Պակինը, որը պատասխանատու է հազարավոր վրացիների սպանության խոշտանգումների և անհետացումների համար։ Քննադատները նշում են, որ կառավարությունը սահմանափակել է մուտքը խորհրդային արխիվներ, քանի որ ձգտում է սերտացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Վրացական երազանքը հերքում է իր հասցեին հնչող մեղադրանքները, միլիարդատեր Իվանիշվիլիի քաղաքական ուժը պնդում է, թե ռուսամետ չէ և ցանկանում է Վրաստանը տեսնել Եվրամիության մաս։ Սոցհարցումների համաձայն կուսակցությունը ամենայն հավանականությամբ կկորցնի իշխանությունը։ Տարիների ընթացքում նրանք փորձել են պահպանել երկիմաստ իրավիճակը, հայտարարելով, որ աջակցում են Եվրամիությանն ու Արևմուտքին, բայց միաժամանակ ձեռնարկելով հակաարևմտյան քայլեր, ինչն արդեն չի գործում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հրապարակային դիրքորոշմանը, ապա Կրեմլը երեքշաբթի հերքեց Վրաստանի ընտրություններին միջամտելու մասին իրեն ուղված մեղադրանքները և իր հերթին մեղադրեց արևմտյան երկրներին կոպիտ փորձերի միջոցով վրացական ընտրությունների արդյունքները ձևավորելու մեջ։ Եվ միջազգային լրահոսին ընդառաջ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ժամանել է Գերմանիա, օրակարգում իհարկե Ուկրաինանը և ոչ միայն։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը մեկնել է Գերմանիա և իր ժամանումից առաջ Ամերիկայի և ոչ միայն Ամերիկայի փորձագետները փորձել են կանխատեսել, ինչպիսի զարգացումներ են սպասվում Եվրոպայում։ Թեման շարունակում են Ամերիկայի ձայնի մեր գործընկերները։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ժամեր անց կժամանի Գերմանիա քննարկելու ուկրաինական պատերազմը, և նա և կանցլեր Օլաֆ Շոլցը շեշտել են մեկօրյա այս այցի կարևորությունը և բարձր գնահատել ԱՄՆ Գերմանիա հարաբերությունները։ Ինչպես ասացինք, ուկրաինական թեման լինելու է առաջնային, և Բայդենը հաստատել է Կիևի համար նախատեսված աջակցության ևս մեկ փաթեթ։ Նախագահը կարևորում է այս ուղևորությունը դեպի դաշնակցային Գերմանիա, որը եղել է հաստատակամ Ուկրաինայի պաշտպանությանը վերաբերող գործընկերությունում։ Նախագահը իրոք ցանկանում էր Գերմանիային շնորհակալություն հայտնել։ Բայդենը մտադիր էր մեկնել Բեռլին դեռ անցած շաբաթ, սակայն Միլթոն Փոթորիկը խափանեց նրա ծրագրերը, ստիպելով հետաձգել այցը։ Սպիտակ տունը տեղեկացրել է, որ գերմանական այցի շրջանակում նախատեսված չէ Բայդենի հանդիպումը Ուկրաինայի նախագահի հետ, ինչպես ի սկզբանե նախատեսված էր։ Անցած շաբաթ Շոլցն էր հանդիպել Վոլոդիմիր Զելենսկուն ծանոթանալու նրա 5 կետից բաղկացած հաղթանակի ծրագրին։ Այս ծրագիրը կամուրջ է դեպի արդյունավետ խաղաղության գագաթնաժողով անցկացնելու համար, որը իսկապես վերջ կդնի պատերազմին։ Այս ծրագիրը կոչված է ոչ թե փոխարինելու խաղաղությանը վերաբերող մեր նախաձեռնությունը, այլ ամրապնդել Ուկրաինայի դիրքերը խաղաղությունը մոտեցնելու գործում։ ՆԱՏՕ-ին Կիևի անդամակցության հարցի վերաբերյալ չորեքշաբթի արտահայտվել է ալյանսի նոր գլխավոր քարտուղարը, թե Ուկրաինան մի օր կդառնա դաշինքի անդամ։ Ուկրաինական պատերազմը ստիպում է ԱՄՆ-ին և դաշնակիցներին միասին գործել, հանուն Կիևի ապագայի։ Իրանի, Ռուսաստանի, Չինաստանի և Հյուսիսային Կորեայի դաշինքը, եթե ուզում եք այդպես անվանել, շատ վտանգավոր է, և մենք չենք կարող ձևացնել, որ այդպես չէ։ Պետք է ամրապնդենք ՆԱՏՕ-ն, Եվրամիությունը, երկկողմ հարաբերությունները, և վստահ լինենք, որ Պուտինը չի աջողի Ուկրաինայում։ Դիտորդները նշում են, թե Բայդենի այս այցը կարող է կարևոր նշանակություն ունենալ Ուկրաինայի ապագայի համար։ Կարծում եմ, որ Բայդենը կարող է օգտագործել Գերմանիա այցը վերահաստատելու Ուկրաինային ցուցաբերվող աջակցության կարևորությունը։ Այս ամենի ֆոնին նշենք, որ և Բայդենի, և Շոլցի համար դյուրին ժամանակներ չեն ներքաղաքական առումով։ Գազայամ ռազմական գործողությունների պատճառով երկու երկրներում բողոքի ակցիաներ են, որոնց մասնակիցները պահանջում են Վաշինգտոնից ու Բեռլինից դադարեցնել Իսրայելին ցուցաբերվող աջակցությունը։ Զուգահեռաբար երկու երկրներում անցած տարվա ընթացքում նկատվել է հակասեմական բնույթի միջադեպերի և աջակողմյան քաղաքական ուժերի աճ։ Նման զարգացումների արդյունքները ավելի տեսանելի են Գերմանիայում, ուր վերջերս կայացած նահանգային ընտրությունների ժամանակ ծայրահեղ աջակողմյան այլընտրանք Գերմանիայի համար կուսակցությունը շահեց մարզային խորհրդարանների տեղերի զգալի մասը։ Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին Բեռլինում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ երեք եվրոպական երկրների ղեկավարների հանդիպման իր բացակայությունը բացատրել է մերձավոր արևելք նախատեսված հրատապայցով։ Այդ մասին նա հայտարարել է 5-7 հոկտեմբերի 17-ին Եվրամիության գագաթնաժողովին մասնակցելու համար Բրյուսել կատարած այցի ժամանակ։
Ես ոչ մի դեպքում չեմ կարողանա ներկա լինել, ասել է Մելոնին, հավելելով, որ հաջորդ օրը ինքը լինելու է Լիբանանում։ Միգուցե ավելի օգտակար է խոսել տարածաշրջանի խաղացողների հետ, քան դա անել իրար հետ։ Այդ իսկ պատճառով այս ուղղությունն այժմ իմ առաջնահերթությունն է, հավելել է Իտալիայի վարչապետը։ Ներկայումս Իտալիան նախագահում է մեծ յոթնյակում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Ստարմերը այսօր ժամանել են Բերլին բանակցություններ վարելու ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Հանդիպման հիմնական թեմաներն են Ուկրաինայի պատերազմը եւ իրավիճակը մերձավոր արևելքում։ Եվրամիության երկրները ձգտում են վճռական գործողությունների արագացնելու անօրինական միգրանտների արտաքսումը։ Բրյուսելում հրապարակված Եվրամիության գագաթնաժողովի հռչակագրի միգրացիոն բաժնում ասվում է, որ Եվրամիությունը կոչ է անում վճռական քայլեր ձեռնարկել բոլոր մակարդակներում, հեշտացնելու և արագացնելու անօրինական միգրանտների արտաքսումը։ Եվրամիության առաջնորդները նաև վերահաստատել են իրենց վճռականությունը պայքարելու ներգաղթի քաղաքական շահագործման դեմ և պաշտպանելու Եվրամիության արտաքին սահմանները բոլոր մատչելի միջոցներով, հարգելով եվրոպական և միջազգային իրավունքը։ Հրչակագրում ընդգծվում է, որ չպետք է թույլ տալ Ռուսաստանին, Բելարուսին և այլ երկրներին չարաշահել մեր արժեքները, ներառյալ ապաստանի իրավունքը և խարխլել մեր ժողովրդավարությունները։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը ընդգծել է, որ անօրինական միգրացիան պետք է կրճատվի։ Միևնույն ժամանակ, ըստ Շոլցի, Եվրամիությունը պետք է բաց մնա որակավորում ունեցող աշխատուժի անհրաժեշտ ներգաղթի համար։ Լիբանանի առողջապահության նախարարությունը հայտնում է, որ մեկ օրվա ընթացքում ամբողջ երկրի տարածքում Իսրայելի հարձակումների հետևանքով զոհվել է 45 և վիրավորվել 179 մարդ։ Ընդհանուր առմամբ Լիբանանում զոհվածների թիվը հասել է 2412-ի, վիրավորներինը 11267-ի։ Այս ամենը տեղի է ունենում լիբանանյան Հեզբոլա շիական շարժման և Իսրայելի միջև շարունակվող մարտերի հետևանքով։ Նախորդին Իսրայելի արտաքին գործերի նախարար Իսրայել Կացը հայտարարել է, որ Լիբանանի հարավում իր երկրի ներխուժմամբ սկսված ռազմական գործողությունը, որի թիրախում լիբանանյան Հեզբոլա շարժումն է, կտևի ևս մի քանի շաբաթ։ Գերմանիայի խորհրդարանը ևս 15 ամսով երկարաձգել է գերմանացի զինվորականների տեղակայման մանդատը Իրաքում իրավիճակի կայունացման համար։ Ներկա 539 պատգամավորների մեծամասնությունը քվեարկել է առաքելությունը շարունակելու օգտին, 93-ը դեմ, 2-ը մնացել են ձեռնպահ։ Նոր մանդատը կգործի մինչև 2026 թվականի հունվարի 31-ը։ Գերմանիայի զինված ուժերը Բունդեսվերն աջակցում է Իրաքին, ի թիվս այլ բաների զինծառայողների պատրաստման հարցում և մտադիր է ներդրումն ունենալ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման վերակազմավորման դեմ պայքարում։ Մանդատը նախատեսում է առաքելության անձնակազմի թվակազմի սահմանափակում մինչև 500։ Գերմանիայի կառավարությունը Իրաքում առաքելությունը սկսել է 2015 թվականին։ Իրաքյան Քուրդիստանի նախագահ Նեչիրվան Բարզանին X-ի սոցիալական հարթակում ողջունել է Բունդեսթագի որոշումը, նշելով, որ Իսլամական պետությունը շարունակում է սպառնալիք մնալ Իրաքի և տարածաշրջանի անվտանգության ու կայունության համար։ Եվրախորհուրդը կարծում է, որ Վրաստանի կառավարության գործողությունները հակասում են եվրոպական արժեքներին և սկզբունքներին, ու հետևաբար Եվրամիությանը երկրի անդամակցության գործընթացը փաստացի կանգ է առել, ինչի մասին ասվում է Բրյուսելում կայացած գագաթնաժողովի արդյունքներով խորհրդի հայտարարությունում։ Եվրախորհուրդը հիշեցնում է, որ գործողությունների այս ընթացքը վտանգում է Վրաստանի եվրոպական ուղին և դեֆակտո դադարեցնում է անդամակցության գործընթացը։ Եվրոպական խորհուրդը Վրաստանին կոչ է արել ընդունել ժողովրդավարական համապարփակ և կայուն բարեփոխումներ եվրոպական ինտեգրման հիմնական սկզբունքներին համապատասխան։ Վրաստանի հարաբերությունները արևմտյան երկրների հետ վատթարացել են այն բանից հետո, երբ մայիսին Վրաստանի խորհրդարանը հաստատել է օտարերկրյա գործակալների մասին օրենքը։ Չինաստանի նախագահ Սի Ցին-Փինը կմեկնի Ռուսաստանի Դաշնություն, որտեղ հոկտեմբերի 22-ից 24-ը կմասնակցի BRICS-ի երկրների գագաթնաժողովին։ Այս մասին հաղորդագրությունը տարածել Չինաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով նախագահ Սի Ցին-Փինը Ռուսաստանի Կազան քաղաքում BRICS-ի 16-րդ գագաթնաժողովին կայցելի հոկտեմբերի 22-ից 24-ը, նշվում է հաղորդագրությունում։ Գանք Երևան, ամիսներ առաջ Ալեք Մանուկյան փողոցից հեռացվեցին 100-ամյա մի շարք ծառեր։
նրանց փոխարեն տնկվեցին արժեքավոր ու գեղազարդ ծառատեսակներ, որոնց ծախման շրջանը տևում է 3-4 ամիս։ Մանրաքաղաքում կանաչ և բուսածած տարածքները ընդլայնելու նպատակով այժմ այդ նույն փողոցներում թփեր են տնկվում, հեռացվում են երկաթե ցանկապատերն ու բետոնածածկ հատվածները։ Քաղաքապետարանն է մանրամասնում։ Ամիսներ առաջ Ալեք Մանուկյան փողոցից հեռացվեցին կենսունակությունը կորցրած հարյուրամյա ծառերը։ Դրանց փոխարեն տնկվեցին արժեքավոր ու գեղազարդ ծառատեսակներ, որոնց ծաղկման շրջանը տևում է 3-4 ամիս։ Ունենք 1 չորացում 140-ի մեջ, որը կազմում է 0.5%, դա բացարձակ ցուցանիշ է հասուն արժեքավոր ծառատեսակների մոտ, մենք ունենք 95%-ից բարձր կպչողականություն։ Մայրաքաղաքում կանաչ և բուսածած տարածքների ընդլայնման նպատակով այժմ այդ նույն փողոցում թփեր են տնկվում, հեռացվում են երկաթե ցանկապատերն ու բետոնացված հատվածները։ Այստեղ իրականացվում է վերջնական փողոցի ձևավորման աշխատանքներ, և կուզեմ, որ մեր քաղաքացիներն իմանան բոլոր այն փողոցներում, որտեղ հատկապես իրականացվել է ծառերի փոխարինման ծրագիրը արժեքավոր ծառատեսակներով, ունենալու են լրիվ նոր ձևավորում։ Թփերը իրենք մշտադալար են, այսինքն այն, ինչ կարձանագրեք հիմա այստեղ, այս հատվածում մենք ցա տեսնելու ենք տարին 12 ամիս։ Իլենիներ ենք տնկում, թփերը արագ են աճում, շաբաթը 2 անգամ 3 անգամ չերում ենք։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն Հոակի տնօրենը փաստում է նախկինում տնկվող ավելի փոքր թփերը կամ չորանում կամ էլ վնասվում էին քաղաքացիների կողմից, այժմ տնկվում են ավելի հասուն թփեր նման դեպքերից խուսափելու համար։ Անասանելի ծանր աշխատանքներ են կանաչապատման հետ կապված աշխատանքները, և բավականին ցանկ է սա արժենում Երևանի բյուջեի վրա։ Խնդրեմ շատ խնամքով մոտենալ, չտրորել գազոնային հատվածը, թփերով տկած հատվածները։ Երևանի բուսածած գոտու վերականգնումն այսօր քաղաքի կարևորագույն խնդիրներից է։ Համայնք կանաչապատ տարածքները վերականգնելու նպատակով կշարունակի ծառերի փոխարինման և անտառային տարածքների ընդլայնման աշխատանքները։ Եթե ես կրկին բարեմ նախագիծը, որը արդեն սիրվել է հանդիսատեսի կողմից, դարձել է շատերի օրվա անբաժան մասը։ Բարձր վարկանիշ գրանցած ֆիլմը խոստանում է նոր զարգացումներ, հուզարած սերիաներ և անսպասելի զարգացումներ։ Եթե ես կրկին պարեմ, ֆիլմ, որը հասցրել է կարճ ժամանակահատվածում սիրվել հեռուստադիտողի կողմից։ Ֆիլմը մի տղայի բալետի արտիստի պատմությունը, ով կռվի դաշտում կորցնում է ոչ միայն ընկերներին, այլ նաև քայլելու ունակությունը։ Թվում է, թե սա ամենավատն է, ինչ կարող էր լինել, և Արմենը սկսում է պայքարել ոչ միայն առողջության, այլ նաև ապրելու ցանկությունը ետ վերադարձնելու համար։ Գլխավոր դերակատարները պատմում են իրենց դերի նմանությունների և դժվարությունների մասին, ու թե ինչ սիրով են կերտել իրենց վստահված կերպարները։ Նմանություններ կան բնավորության մեջ, բայց Անայիսը կրկնակի եռակի ավելի վառ է, քան ես, և այդպես ինձանից շատ էներգիա էր պահանջվում, որպեսզի ճիշտ ստանամ իր այդ խառնվածքը, կարելի ասել, բայց կարծում եմ ստացվել է։ Իմ դերի սկզբանը ես կարծում էի, որ ինձ նման չի, անկեղծ ասած, հետո գնալով ավելի համոզվեցի, որ այդ դերը լրիվ ես եմ, չնայած իմ մտերիմներից շատ մարդիկ ասում են այդպես չի, բայց ես ինքսին շատ լավ եմ ճանաչում, շատ լավ, և կասեմ, որ այդպես է, Արմենի կերպարը ինձ շատ հարազատ կերպարը, որովհետև դա ես եմ իր բոլոր բնավորության գծերով։ Ֆիլմը հուզական է, բայց միևնույն ժամանակ տոկուն կամքի մասին է, սա պայքարի, համառության, նորից վերածնվելու և ինչու՞ չէ նաև սիրո մասին է։ Ինչքան էլ դժվար է, ինչքան էլ փորձություններ են լինում, պետք է ուղղակի շարունակես ուժեղ լինել, սիրել կյանքը, և այդ դեպքում կարծում եմ նման մարդկանց կողքին պետք է լինեն ուղղակի շատ իրենց աջակցող մարդիկ, և եթե ճիշտ մարդկանցով է շրջապատված տվյալ մարդը, չի թուլանա հաստատ, և այդ ուժեղ կամքը միևնույն է կմնա, և կշարունակի սիրել կյանքը։ Եթե ես կրկին պարեմ ֆիլմը բարձրացնում է նաև սոցիալական խնդիրներ, և ցույց է տալիս, թե մեր շրջապատող աշխարը որքան արհեստական խոչընդոտներ կարող է ստեղծել անվասայլակով տեղաշարժվող մարդկանց կյանքում։ Ֆիլմում նաև կա տեսարան, որտեղ բարձրացվում է սոցիալական խնդիր, որ Երևանը երբեմն ինչ-որ տեղեր քաղաքում շատ անհարմար են, հա,
դժվարություն շարժման հետ կապված դժվարություն ունեցող մարդկանց համար եւ ֆիլմում էլ այդ հարցը բարձրացվում է, քանի որ ոչ բոլոր սրճարաններում կան հատուկ թեքահարթակներ, որպեսզի կարողանան ցանկով մարդիկ գնալ սրճարան, մենք ֆիլմում այդպեսի տեսանել նույնիսկ ունենք, որը ոչ բարձրացում է այդ խնդիրը։ Ֆիլմում ունի մեսիջը նաեւ այսպեսին, որ ամեն դեպքում եւ բաս տեքստով ֆիլմի մեջ էլ է դասում, որ անվասալյակը դա դատավճիռ չէ։ Ֆիլմի գլխավոր դերակատարները չմոռացան շնորհակալություն հայտնել նաեւ իրենց հանդիսատեսին դրական եւ ջերմ արձագանքների համար։ Շնորհակալ ենք, որ այդպես իրոք ես տեսնում եմ, որ իրենք ապրում են այդ ամեն ինչը, այդ կերպարների հետ իրենք ապրում են ու զգում են։ Ես շատ շնորհակալ եմ հեռուստատեսին, որ իրենք գնահատում են աշխատանքը, որովհետև մեզ համար դա ամենակարևորն է նկարահանվելուց հետո, երբ այսպես սրտաթրոփ սպասում ենք ոնց կարձագանքեն։ Ես շնորհակալ եմ, որ դիտում են եւ սիրում են։ Ես եմ շնորհակալ մեր հեռուստատեսին, մեր հայրին, հայազգին, ովքեր դիտում են այս ֆիլմը։ Ֆիլմը սիրվել է, մենք ես սիրում ենք մեր հեռուստատեսին, մեր թիմին, մեր դերասաններին, մեր ռեժիսորին, մեր պրոդյուսերին, բոլորին։ Շնորհակալ ենք բոլորից։ Հայաստանում տեղացել է առաջին ձյունը, անցած գիշեր Հանրապետության մի շարք լեռնային բնակավայրերում տեղացել է առատ ձյուն։ Լուսանկարներ են համացանցում հայտնվել, ամենահայտնի լուսանկարը արվել է Գեղարոտ գյուղից։ Իդեպ փրկարարծարայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները անցանելի են Շիրակի մարզի Անիի եւ Արագածոտնի մարզի Արագածի տարածաշրջանում տեղում է ձյուն։ Սյունիքի մարզի Գորայք, Զանգեր, Տաթև, Լծեն, Գորիս, Սիսիան ավտոճանապարհներին, Գորիս եւ Քաջարան քաղաքներում մարախուղ է գրանցվել։ Օդի ջերմաստիճանը առանձնապես չի փոխվելու։ Դե ինչ, արգելի բարեկամներ, այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ ուշադրության համար, առավել թարմ լրահոսով կհանդիպենք հաջորդ թողարկմանը, լավ եղեք։